ընկալիքները գնացել համալսարան ընդունվելիս։ Համալսարան ընդունվելիս ունեցել եմ շատ մեծ ընկալիքներ, ինձ համար առաջնային է լավ գրթություն ստանալն, որովհետև լավ գրթությունը շատ կարևոր է հետագայում լավ մասնագետ դառնալու համար, բայց համալսարան գալուց նաև մտածել եմ լավ ընկերներ ձեռք բերելու մասին, ուսանողական միջոցառումների մասնակցելու մասին, հետաքրքիր առօրյա ունենալու մասին։ Համալսարանին տրված բարձի դիմաց ստանում եք համապատասխան պայմաններ։ Ինձ թվում է, որ համալսարանին տրված բարձը լիովին համապատասխանում է համալսարանին տրված պայմաններին, ոչ ավելի է, ոչ ավելի պակաս է։ Ես կարծում եմ, որ այն կրթությունը, որ մենք ստանում ենք, և այն միջոցները, այն հնարավորությունները, որ ստանում ենք, լիովին համապատասխանում են բարձի չափին։ Հաճույքով ընդունվել եմ հենց սերվիս բաժին ու ստացել եմ բոլոր գիտելիքները, որ ինձ պետք են։ Թերություններից կարող եմ նշել սենյակների կահավորումը, իմ համար մեկ սխալ թերություններից մեկն է համարվում, չկա համապատասխան կահավորում, լավ մասնագետ ունենալու համար պետք է լինի նաև մեծ մասամբ պրակտիկ գիտելիքների ստացում, որը ևս շատ քիչ է լինում պրակտիկ մասով թերությունը կարող եմ նշել, այս պահին կարծում եմ այդքան։ Նախան համալսարան ընդունվել է, ես երազանք եմ ունեցել, որ կգա այդ պահը, երբ ես կընդունվեմ համալսարան, եւ իմ երազանքը կապույտ երազանք է եղել։ Ես շնորհակալ եմ մեր դասախոսներից, որ լավ են ուսուցանում, բայց կան նաեւ պրոբլեմատիկ վիճակներ, որ շենքի մեծ տարածք ունենալու պատճառով հարկավոր է այս հարկից անհարկ գնալ, համարները չէ շփոթվում ես, չես կարողանում գնալ այնտեղից այնտեղ, այն դասարանից այն դասարան, ստացվում է, որ ուշանում ես 10-ից կամ 8 բացակայում դնում, այստեղ կարելի է կարգավորել մաձյանը բան դասակցությանը դրելուց, ավելի ճիշտ կոնկրետ ասեմ, միշտ մաձյանը դասակցությանը սխալ է։ Ունվելիս համալսարանից ակնկալել եմ համապատասխան գիտելիքներ, համապատասխան մասնագետների հետ աշխատանք, ովքեր ինձ կտան այնպիսի գիտելիքներ, այնպիսի աստիճանի նույնիսկ աստիճան, որը հետագայում հասարակության մեջ ինձ թույլ կտա զգալ դաստիարակված, ինտելիգենտ անձ։ Ինձ ուբյեկտիվ կարծիքը այն է, որ մեր համալսարանում պետք ունենք մենք մետրված բարձրին համապատասխան կաբինետներ, համապատասխան տեխնիկայով զինված կաբինետներ, իսկ մենք փոխարենը ստացանք օրինակ համակարգչային սենյակում մոտարպես 2010-2015 թվականի լավագույն դեպքում ծրագրային որակով համակարգիչներ, վատ տեխնիկա, չմաքրված կաբինետներ, կեղտոտ սեղաններ ու շատ այլ խնդիրներ և երբեմն ոչ բարեհամբույր աշխատակիցներ, ոչ կաբինետներ։